Այն ֆիզիկական եւ իրավաբանական անձին, ովքեր իրականացնում են շրջակա միջավայրը աղտոտող գործունեություն, նրանք պարտավորվում են պետությանը վճարել բնապահպանական վճարներ։ Ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական վճարների նպատակային օգտագործման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն կառավարությունը բնապահպանական ծրագրերի իրականացման համար Արարատ քաղաքային համայնքին ամեն տարի տրամադրում է սուբվենցիաներ։ Արարատ քաղաքում գործում է երկու խոշոր ընկերություն՝ Արարատ ցեմենտն ու ոսկու կործման ֆաբրիկան։ 2019 թվականի համար բնապահպանության նախարարության կողմից մեզ տրամադրվել է 5.233.000 դրամ։ Մենք դա օգտագործելու ենք նպատակային ավականու որոշմամբ, կայացրել ենք որոշում, ուրեմն պետք է գնենք Արարատ քաղաքի համար փոշեհավաք մեքենա, որովհետև դուք գիտեք, որ Արարատ քաղաքը շատ փոշոտ քաղաք է, եւ միևնույն ժամանակ այդ փոշին ազդում է մարդկանց առողջության վրա։ Փոշեհավաք մեքենայի ձեռքբերումով կլուծվի ոչ միայն քաղաքի բնապահպանական խնդիրը, այլև կնպաստի ձեռքի ուժի թեթևացմանը։ Արարատի քաղաքապետն անդրադարձավ նաեւ քաղաքի մյուս խնդիրներին, ընդգծելով, որ հաջորդ տարվա սուբվենցիաները կհատկացվեն այդ խնդիրների լուծմանը։ Մենք ունենք Արարատ քաղաքում ոռոգման ջրի խնդիր։ Մեր մոտ գործում է ընդամենը մեկ արտեզյան հոր, որը քաղաքին չի բավարարում։ Մենք այս տարի արդեն ծրագրավորել ենք հաջորդ տարվա սուբվենցիայի գումարը տրամադրել ոռոգման համակարգի կառուցմանը, նոր արտեզյան հորի կառուցմանը, եւ դրանով կկարողանանք լուծել նաեւ մեր քաղաքի գազոնների ծառերի ոռոգման աշխատանքները։ Ցանկություն կա, որ քաղաքը տեսնել ավելի կալանչապատ եւ եղած կանաչներ, ծառերը, կանաչ տարածությունները կարողանալ պահպանել։ Լուսինե Փիլոյան, Արթուր Ասատուրյան, Լուրեր։